ապրել այնպես? Ոնց որ վերջի օրերին ես ապրում։ Պայքարել? Ընդմիշտ։ Հաղթանակը? Ուժով է տրվում։ Կամքի ուժը? Նույնպես ուժով է տրվում։ Նպատակը? Անել անհնարինը։ Երբ հետ եմ նայում? Չեմ փոշմանում։ Ամեն ինչ հաղթանակի համար։ Հավատում եմ Արցախի ապագային։ Եթե հնարավորություն լիներ, կփոխեի մարդկանց գաղափարները։ Ճշմարտությունը պահանջում եմ։ Ծնվել եմ Ռուսաստանի Դաշնության Սանկտպետերբուրգ քաղաքում, հետո ընտանիքերի հետ որոշել են, ծնողները որոշել են, որ նույնիսկ տեղափոխվեն հետ հայրենիք Արցախ, եւ 2000 թվականին 6 տարեկան հասակում տեղափոխվել ենք Ստեփանակերտ, եւ արդեն, չգիտեմ, սկսվել է դպրոց գնաց է։ Այո, չէ, սկզբից մանկալ որ չէի հասել դպրոց, դպրոցի տարիք չէր բռնում։ Այս ժամանակ 7 տարեկանից էի դպրոց գնում։ Այո, չէ, 6 տարեկան էր, որ դեկտեմբեր ամսված դրա համար չէի հասնում, և 6 ամիս մանկապարտեզ հասցրեցի Ստեփանակերտում գնալ, ու բավականին չարի և անընդհատ խոսակցություն էի բերում ծնողներիս վրա, բայց ամեն անգամ փորձում եմ մի բան արդարացնել, մի բան սպասելիքները առաջ բերել, և այդ ժամանակ խաղալիքները շատ կանդում էի, փորձում էի տեսնել ոնց է կառուցվածքը, ինչից է բաղկացած և ինչի մեջ է դրանց գաղտնիքը։ Հետաքրքրասեր։ Այո, եւ դրա համար կարելի ասած, Արթուր, այն գլխից դուք կարատե չեք սիրել, բայց այսօր աշխարհի քառակի և Եվրոպայի 6-ակի չեմպիոն եք։ Ժամանակ ունեի կարծրատիպ կարատեի մասին և չգիտեի կարատեն ոնց է, ինչ կարատե է, և առաջի օրը քույրը զանգարեց ծնողիս և ասաց, որ կա ծանոթ մի հատ տղա, որ պարապաստում է կարատե։ Ժամանակ, որ ծնողները կոպիտ ասած սենց բրդելով ուղարկեցին պարապմունքի, ու առաջի պարապմունքը գնամ, որ քանի որ առողջապես դա անհրաժեշտ էր իմ համար, ի ծնե ունեի սրտի արատ, և այդ տարիքում անհրաժեշտ էր սպորտը, որ սրտի մկանները մի քիչ ավելի ձգված լինեն, և առաջի հենց օրը, որ գնացի կարատե, կարելի ասած միաժամանակ սենց փոխվեց կյանքը և սիրալվա այդ մարզաձևին, և արդեն 19 տարի է, ինչ որ զբաղվում են դրանով։ Այսինքն բուժվեց սրտի արատը։ Այո, 13 թե 12 տարեկանում ստուգումների ժամանակ, երբ գնացին Երևան, այնտեղ արդեն բժիշկը ասաց, որ ընդհանրապես խնդիր չկա, լրիվությամբ այդ միջանցքը փակված է, և նաև սպորտը օգնեց։ Ծնողներին շնորհակալ եք դրա համար։ Միանշանակ։ Իսկ երբ արդեն եկավ գիտակցելու պահը, որ կարատեն ձեր կենսակերպն է և առանց դրա չեք կարող ապրել։ Երբ որ առաջին մրցումը մասնակցեցի 2007 թվականին, այդ ժամանակ հասկացա, որ պարտվեցի, գրավեցի 3-րդ տեղ, բայց հասկացա, որ պետք է դա այդ քրտնաջան աշխատանքը, այդ, չգիտեմ, ոնց բացատրեմ, նպատակը, դրան հասնելը պետք է գնամ, պետք է հասնեմ, պետք է հաղթանակների այդ ճանապարհն է ինձ դուր գալիս, դրա հասնելու ճանապարհը, և այդ ժամանակ հասկացա, որ կարամ անեմ, բայց էլի կարծրատիպներից ելնվելով մտածում էի, որ մանկապատանեկան տարիք հասնի, որ անցնեմ արդեն մեծահասակների խումբ, կլինի դժվար, քանի որ մենք չունեինք օրինակների ժամանակ, և կլինի դժվար իմ համար, և դա երևի թե կլինի կարիերայի վերջը։ Ձեզ շատ են ասել, որ ձեզ մոտ կարատեն չի ստացվի։ Այո, թե չհուսահատվեցիք։ Դա եղել են մարզիչներ, դա եղել են բարեկամներ, ծանոթներ, նույնիսկ ամբողջ բարեկամ, բոլոր բարեկամները ասում են, որ սպորտը դա կոպիտ ասած մեր բարբարով փեշակ չի, և դա քեզ չի սնուցելու, դրա համար մտածի ուրիշ մի բան, բայց վստահ եք, որ ձեզ մոտ կստացվի։ Այո, այո, վստահ եմ, որ միանշանակ դա արդյունք կբերի, և դրանով ես իմ կյանքը կկառուցեմ, և ասած, որ դու զբաղում ես քո սիրելի գործով և դրանով գումարս վաստակում, դա երջանկության դրա մեջ է կայանում, և կարելի ասած հիմա երջանիկ եմ։ Իսկ կյանքում էլ ես այդպիսին, ինչքան շատ են լինում չի ստացվիները, այնքան
մեծանում է ցանկությունը ապացուցելու, որ դու կարող ես։ Ճիշտն ասած, ես կո չէի նկատում, բայց անընդհատ կինս է կողքից ասում է, որ այդպես է, որ երբ որ մեկը ասում է չի ստացվելու քո մոտ կամ որ ասում է չստացվող գործ է կամ նման մի բան, պարտադիր պետք է ապացուցես, որ տենց չի, պետք է ապացուցես, որ կարամ եւ դա իրականությունում ստացվող գործ է։ Քիչ առաջ նշեցիք, որ փոքր ժամանակ շատ չարաճճի, նաև ասում են արկածների մեջ էիք անընդհատ։ Հիմա փոխվել եք։ Այո, հիմա ավելի շատ այդ ավելի շատ ոչ թե չարաճճի պահներ, ավելի շատ կասեի, որ ակտիվության պահներ, գեր շատ էներգիայի հարցներ, եւ հիմա սպորտի միջոցով սովորել եմ այդ էներգիան գցել ավելի ճիշտ իր ճանապարհը եւ ճիշտ օգտագործել, ոչ թե մանգալ մի հատարկած գլխի վրա, այլ օգտագործել այդ էներգիան ավելի ճիշտ։ Օրինակ, ինչ արկածախնդրությունների մեջ էիք հայտնվում։ Տարբեր, մի անգամ օրինակ բենզինի հետ խաղալուց ամբողջ երեսս այրել, վառվածք ստացել երրորդ աստիճանի, մի անգամ չգիտեմ բարձությունից եմ ընկել, ծնոտս եմ ջարդել, ու ամեն անգամ տուն էի գալիս, մի անգամ երկու ձեռը ջարդած, մի անգամ մեկ ձեռը ջարդած, ու ամեն օր մի բան առողջության հետ կապված, մի օր գալիս էի տուն այդ վիճակով, եւ անընդհատ ստրեսի էի ենթարկում, ու ամենաշատը մամային։ Բայց կարատեի, երբ արդեն հաճախեցիք կարատեի դասընթացների, կամաց-կամաց այդ էներգիան նստվել, ոչ նստվել, այլ ճիշտ ուղու գնալ, եւ ընթացքում արդեն գիտակցության գալով հասկանալ, որ պետք է օգտագործել դա ավելի ճիշտ, ոչ թե սպառել ոչ նպատակի համար, այլ դնել նպատակ եւ այդ էներգիան օգտագործել նպատակի հասնելու համար։ Իսկ ինչ փոխեց կարատեն ձեր կյանքում։ Սենց որ թվարկեմ, շատ-շատ է լինելու, քանի որ դա կարելի ասած մի ամբողջ կյանք, քանի որ դա առաջ եւ հետո սարքեց, թեկուզ փոքր տարիքը 10 տարեկանում սկսեցի, բայց միևնույնն է, դա շատ բան տվեց եւ շատ բան փոխեց։ Ավելի շատ բան տվեց, կասեի, քան շատ բան փոխեց։ Փոխել է դեպի լավներ, փոխել միայն եւ ագինը, կոպիտ ասած, այնինչ այսօրվա դրությանն ունեմ, դա տվեց։ Բայց դուք ուզում եք ճարտարապետ դառնալ։ Դա դպրոցում էր, 8-րդ դասարանում էր, քան այդ ժամանակ նոր գծագրություն էինք անցնում ֆիզմա դպրոցում, եւ այն սկզբի պահերը շատ լավ է ստացվում, եւ դուրս էր գալիս այդ առարկան, եւ այդ ժամանակ ցանկություն ունեի ճարտարապետ դառնալու, բայց հետո մի քիչ ժամանակ անցնելով անընդհատ սլակը էլի շեղվեց դեպի սպորտ, եւ մեծամասնությունը ցանկությունս գնաց, որ ամբողջ թե կրթության առումով, թե մասնագիտության առումով, թե հոբի առումով պետք է ամբողջը լինի սպորտի մեջ։ Նաև եւ սպորտում եւ կյանքում կասես բան, եթե դու նպատակ ունես, դու պետք է հասկանաս, ինչ գին դու պատրաստ ես վճարելու այդ նպատակի եւ քո նպատակի հասնելու համար, եւ այդ պատասխանը տալու դեպքում կհասկանաս, դու իրոքից ուզում ես այդ գինը տալ կամ այդ նպատակին հասնելը։ Եվ ինչպես հասկացա, նպատակասլացությունը շատ վառ է արտահայտված ձեզ մոտ։ Այո, նու սպորտմենների մոտ ավելի շատ կասեմ, ովքեր որ ասում են արդյունքի, ոնց որ մի քիչ առաջ ասացի, տաղանդավոր մարզիկ լինելը անպայման չի, որ պետքա կարա արդյունքի ասնի, դա նպատակասլացությունն է ամենակարևորներից մեկը, եւ ինչքանով որ մարզիկը տաղանդավոր լինի, իմ կարծիքով ոչ թե մարզիկը, այլ ընդհանուր բնակավարը, բոլոր բնակավարներում պրոֆեսիոնալ գործունեության ժամանակ պետքա լինի նպատակասլացություն։ Եվ հենց դա է ձեր հաղթանակների, հաջողությունների գրավականը առաջին հերթին։ Այո, միանշանակ ես իմ համար ես դրա մեջ եմ համոզված։ Մի անգամ ասել եք, որ հաղթանակից առաջ այդ պրոցեսը ավելի եք սիրում, քան հաղթելուց հետո։ Այո, դա ես 2015 թվականին եմ հասկացել, առաջի աշխարհի առաջնության չեմպիոնության տիտղոսը վերցնելուց հետո, որ սպասում էի, որ էմոցիոնալ մի հատ պետքա բում լինի, բայց
Պարգևատրության ժամանակ ոչ մի զգացմունք, ոչ մի բան չեղավ, նույնիսկ ժպիտ չեղավ պատվանդամին կանգնած։ Բայց հաղթելուց հետո այդ շնորհավորանքները, մեծարանքի խոսքերը, դրանք ձեզ դուր չեն գալիս։ Դուր են գալիս, բայց այն չի, ինչ որ պրոցես է այդ հասնելու նպատակ, այդ ճանապարհը հասնելու մրցաշարին, ճիշտ է, դա շատ բարդ ճանապարհ է լինում, շատ դժվար է լինում եւ հոգեբանական եւ նյարդապես եւ ֆիզիկապես, բայց այդ ճանապարհը, չգիտեմ, դրանից հետո ոնց որ դրա քաղցրությունը մրցումից հետո է զգում։ Երբ որ դու տեսնում ես քո այդ գագաթնակետը, մինչև որտեղ դու գնում ես, եւ գագաթնակետը հասնելուց հետո անպայման պետք է դնես թազա նշաձող, նոր նշաձող, որ պետք է հասնես այդ նշաձողին։ Իսկ երբ պարտվում եք, պարտվելուց հետո մի քիչ ավելի թեթև եմ լինում, քանի որ պարտվելուց հետո դու գիտես, որ դու ունես այդ նշաձողը, այդ հաղթողը, նշաձողն է, մինչև իրան հասնելը, բայց երբ որ դու հաղթող ես, դու պետք է երակի պարապես, քանի որ դու ես նշաձող բանասացի համար եւ բոլորը, ամբողջ աշխարհը պատրաստվում է քեզ հաղթարելու համար։ Սպորտում նաեւ կա սենց միտք, որ պարտվողի համար այդքան ցավալի չի լինում պարտությունը, երբ որ ինքը հաղթում է էքս չեմպիոնին, էքս հաղթողին, առաջվա մրցաշարի հաղթողին։ Դրա համար բոլորը պատրաստվում են ամեն գնով հաղթարել գործող չեմպիոնին, հետո արդեն միջև չեմպիոն հասնել այդքան շատ միտք չի լինում ունացածի մոտ։ Միշտ առաջին և երրորդ հորիզոնականն եք սպաղեցնում, երկրորդը ձերը չէ։ Ոչ թե իմը չի, այդ կյանքի բերումը երբ որ ստացվում է, երկրորդ տեղը ցնում, դա ստացվում եմ, բայց իմ ոնդենց է ստացվել, որ առաջի և երրորդ տեղերը ավելի գերազանցում են, ես կապում եմ նրան, որ երբ որ դու երրորդ տեղում ես պարտվում, դու հլա աշխատելու շատ տեղ ունես, իսկ երբ որ դու եզրափակչում ես պարտվում, դու իրավունք չունես պարտվելու եզրափակչում, դա քեզ չգիտեմ ոնց ասեմ, դա չի թույլատրվում, քանի որ դու ասել ես եզրափակիչ և քո այդ նշաձողից մեկ քայլ է մնացել, որ դու դրան հասնես և կյանքի գնով, ցանկացած գնով պետք է հասնես։ Այսինքն ամեն ինչ անում եք, որպեսզի երկրորդ տեղ զբաղեցնեք և հաջողվում է միշտ։ Մեծամասնության ժամանակ նույնը համատությունը կդնեմ, դա մեր պատրիազմների վրա, որ ինչքան շատ օրինակներ ունենք, որ կյանքի գնով կանգնել են։ Այսինքն մարդիկ հասկացել են, որ իրանք հիմա կանգնած են կյանքի գնով և իրանք հաղթանակած են դուրս եկել այդ ռալպահից։ Եվ նույնը սպորտում, որ դու հասկանաս այդ գինը, դու հիմա տալիս ես լիովին, դու ինչքան որ ռեսուրս ունես տվյալ պահին, դու լրիվ ռեսուրսները ներես դնում այս պահի համար, որ դու մեկ վայրկյան հետո լինես հաղթող։ Իսկ կա մի նշաձող, որին դեռ չեք հասել և շարունակում եք աշխատել այդ ուղղությամբ։ Ну, կոպիտ ասած կարելի ասած անընդհատ կրկնապատկել, քանի որ սկզբից աշխարհի չեմպիոն հետո կրկնակի, հետո երրորդի, հիմա ինչ չեմ ասել, հինգակի աշխարհի չեմպիոնությունը, Եվրոպայի վեցակին, բայց որ սենց ասեմ առանձին, որ տիտղոս վերցնենք, տենց տիտղոս մեր մարզաձևում չկա, դա միայն օլիմպիական ոսկին է, բայց մեր մարզաձևը հիմիկվա դրության օլիմպիական մարզաձևերի մեջ, օլիմպիական խաղերի մեջ ընդգրկված չի։ Հարորյային էլ եք մասնակցել, 44-օրյային էլ։ Սպորտը շատ մեծ առումով օգտակար էր պատրիազմի ժամանակ, շատ մեծ դերակատարություն ուներ, քանի որ պատրաստ է ցանկացած դժվարությունների, պատրաստ է հոգեբանական ստրեսի, ֆիզիկապես դժվարությունների անկոն լինելու, սոված լինելու, քանի որ սպորտում դու անընդհատ երբ որ մրցումներ պատրաստում ես, եւ սոված ես լինում, եւ անկոն ես լինում, եւ հոգեբանական այդ ամբողջ ստրեսերի շրջանցումը սպորտն էր օգնավոր, չկոտրվես։ Եվ առաջ եւ 16 թվականի պատերազմին եւ 20 թվականի պատերազմին, իսկ որպես հայ, որպես քաղաքացի, իմ մոտ ամենասկզբից փոխեց 2016 թվականի պատերազմը, այն ժամանակ, ու կարելի ասած 20-21-22 տարեկան ժամ հասակում մտածում էի, որ շատ հիմա ես դա շատ վատ եմ համարում այդ միտքը, միտք կար, որ ակնան, ջրակ քարվաճարը, վարանդան, դա կարանք տանք այդ հողերը, որ այդ մեր հողերը չի եւ այլն, եւ որ մարդկանց շփվելուց այդ կարծրատիպն է ստեղծում, որ դա մեր հողերը չի եւ կարանք այդ հողերը հանձնենք դիմաց խաղաղության կամ ինչ-որ ստատուսի։
Բայց 16 տիվի պատերազմից հետո տեսնելով այն տղեկին, տեսնելով այն արունը, որ թափվել է հողի վրա, հասկացել եմ, որ այն տեղ, որտեղ որ թափվել է հայ արուն, դա չի կարող լինի ուրիշ հող։ Դա միանշանակ մեր հողն է եւ այդ հողը պետք է տղեկ պահպանել են արյունով, վերցրեն արյունով եւ մենք պետք է հարգենք իրանց տված այդ գինը, ինչ գին իրանք տվել են դրա դիմաց եւ պահպանենք եւ թույլ չտանք, որ դա փոխվի։ Այսօրվա դրությամբ փոխված է, բայց էլի անցնենք սպորտի վրա, սպորտում պարտվող մարզիկը, երբ որ ասում է ես պարտված եմ ու չի աշխատում դրա վրա, ինքը թույլ մարզիկ է։ Իսկ ուժեղ մարզիկը պարտվելուց հետո վերադառնում է մի փոքր հանգստից հետո, անալիզ է անում իր սխալ կողմերը, թույլ կողմերը եւ ուժեղ կողմերը եւ սկսում է դրանց վրա աշխատել ամբողջովին, ինչ թե ուժեղ կողմերի վրա կարկնապատկում է, թե թույլ կողմերի վրա սարկում է դա ուժեղ կողմ եւ իր թերությունների վրա, թե ինքը ինչ է համարը պարտվել։ Եվ մենք այսօր պետք է միանշանակ մտածենք միայն տենց, չպետք է մտածենք, որ մենք չունենք հադրուտ, մենք պետք չէ մտածենք, որ չունենք մնացած մեր հողերը եւ վերջ, սրանով ավարտված է, ոչ։ Պետք է պատրաստվենք, պետք լինի պատրաստված լինենք, պետք չլինի ես էլ sense կդառնանք ֆորս մաժորային տարբերակ։ Պատերազմից հետո ձեր բոլոր մրցումներին կամ սեմինարներին ընտանիքի հետ եք մեկնել։ Ինչ այդպես չէր, ինչու՞։ Պատերազմից հետո շատ բաներ, արժեքներ փոխվեց, շատ գաղափարներ փոխվեց եւ հասկացա, որ պետք է ընտանիք սանընդհատ, որ որտեղ լինեք, որտեղ լինեմ, այո, իմ հետ լինի։ Ես շատ լավ հիշում եմ սեպտեմբերի 27-20 թվականի, երբ որ քնած ժամանակ այդ գնփոստներից ասես մտ հիշում եմ այդ օրը, որ մտքի մեջ ես պատկերացնում եմ, որ երազի մեջ եմ ու հիմա 16 տիվն է, երբ որ աչքերս բացեցի, երբ որ տեսա երեխաս եւ քինս պարկած, այդ ժամանակ մի անգամ ես ծնցվա եւ թռատեղից շուտ ասեցի, որ իշնեն նկող, եւ այդ ժամանակ հասկացա, որ որտեղ լինեմ, պետք է իմ մոտ լինի առաջին, ես իմ համար արխային լինեմ եւ անընդհատ, որ այդ արժեքներն են արդեն փոխվել, որ իմ ընտանիքը պետք է այդ պահերին իմ ինձ հետ լինի եւ իմ ինձ օգնելու համար, եւ այդ ժամանակ կարելի ասած ես էլ ինձ դժվար է բացատրել, որ իրանք ես էի իրանց կողքին լինեմ այդ հաղթանակի ժամանակ, հաղթելու ժամանակ։ Եվ պատասխանատվությունը, զգացողությունը հավանաբար այլ ձևով է արտահայտվում, երբ արդեն ռինգում եք լինում։ Հա, պատկի ես կզմիս պատկերացնում եմ, որ դա մի քիչ իմ համար դժվար կլինի, պարտավորված լինելու պատճառով, բայց շատ հեշտ է, քանի որ եւ երկուսով էլ օգնում են եւ երկուսով այդ օգնությունը ցուսաբերում են, եւ դրա համար հասկացա, որ իմ համար ոչ թե դժվար է, այլ հակառակ, ավելի հեշտ է, այո։ Ձեր դուստրը նույնպես հետաքրքրված է կարատեով։ Ինք պարբերաբար հաճախում է կարատե, բայց ամենահետաքրքիրը իմ համար այն է, որ մրցումների ժամանակ, որ մեր երեխաները մասնակցում են, բոլորին ինքը երկրպագում է եւ բոլորի համար ասենց կանգնած գորգորում է իրաց անունները, ոգևորում է այդ ինչ-ի՞ց մենամարտելու ժամանակ, շնորհավորում է, չնայած որ հենց որ նոր 5 տարեկան է դարձել, բայց հասկանում է, թե պարտված ով պարտվում է եւ անկճված վիճակում է, գնում է գրկում է, սկսում է համբուրել։ Դեմ չեք լինի, եթե նա նույնպես ընտրի այդ մարզաձևը։ Դա իր ընտրությունն է, երբ որ ընտրի, միանշանակ կողմ կլինեմ, չընտրի նույն ձև։ Եվ երբ որ ընտրի մամայի ուղղությունը, պարը, ավանդական պարերը, նույնպես երկու ձեռքով, սիկա ընտրությունը իրանն է։ Կարատե, պար կամ ուրիշ մի բան ուղղություն։ Դուք ռինգում բազմից սապացուցել եք, որ ձեզ հաջողվում է արժանի հակահարված տալ, նույնը կարելի ասել նաև կյանքի հարվածների դեպքում։ Կյանքի հարվածների առումով կարամ ասեմ, որ կյանքի հարվածները բավականին կարողանում են պաշտպանվել, պահպանել, բայց հակահարվածի դեպքում սպորտում դու ունես հապացուցելու մի բան, իսկ կյանքում եթե դու մեկին փորձում ես հակահարված տալ, այսինքն դու իջնում ես նորից իր մակարդակին եւ քո էներգիայից, քո էներգետիկայից խլում ես։ Կյանքի հարվածների մասին է խոսքը։ Այո, կյանքի հարվածները պահելը միանշանակ պահելը ստացվում է,
contra-harvazneri, ce-am cărat, ce gândim, asem, băț, ednui harvazneri pașpanveli, adaptat soile, eu. Asmen sportsmenneri, la varov neren. Da, eu, dacă apăți reacția ed, ca ne vor mena pai care ai marza de vedi masin, care am hasta ca sem, vor reacția în cășat la octa care le-am șut cu omul și felul amar. E voci mea în varov tu sunt de cum, varov tu sunt de varov în acne, ca ne vor ca extremal dervacner, iar vor du șut pe ca omul și fes, e varov tu sunt de la varov în acne. Sporti, iscând hanul chiar cum, reacția e zargat sumă, că este naivtul letalis, car jamal acum, că truc voroșul ne caiasner. Hashtag voroșul ne caiasner? Ai, voci mea în sportul mai. Voroșul ceapă, va. Դուք քաղաքականությամբ հետաքրքրվում եք, բայց երբեք ձեր տեսակետը չեք արտահայտում։ Ինչու՞ մտածում եք, որ ձեր կարծիքը չի հետաքրքրի մարդկանց։ Քաղաքականությունը մի քիչ բարդ թեմա է, քանի որ մարդիկ միանգամից տրվում են էմոցիաների և սկսում են իրար հարևանին բարեկամին կոպտել, վշտել, և ես չեմ ցանկանում այդ դաշտը մտնել, որ ես իմ սուբյեկտիվ կարծիքի պատճառով կռիվանեմ իմ բարեկամի ընկերոջ կամ չգիտեմ ցանկացած մարդու հետ, որը իմ հետ կապ չունի, որ ինքը ունի իր օբյեկտիվ կարծիքը, ես ունեմ իմ օբյեկտիվ կարծիքը, դրա համար իմ կարծիքը օբյեկտիվ է, ոչ թե սուբյեկտիվ։ Իսկ որևէ կուսակցության անդամագրվելու առաջարկներ եղել է։ Տարբեր ժամանակներ, տարբեր կուսակցություններ, բայց ցանկությունը ոչ մի ժամանակ չի եղել, քանի որ մենք աշխատում ենք հասարակական զբաղում ենք հասարակական գործով և աշխատում ենք հասարակության վրա և չենք ուզում տարանջատած լինենք ժողովրդին առանձին կուսակցությունով, սև ու սպիտակով, ոնց որ որոշ մարդիկ սիրում են խոսել, այլ իմ համար կա մի կուսակցություն, հայրենիք, վերջ։ Աշխարը շատ է ծուր։ Միանշանակ, աշխարը ոչ թե կասեմ շատ է ծուր, այլ շատ է պառակտվել։ Պարակտվել է տարբեր գաղափարներով, տարբեր մտքերով, մարդիկ, որ իրանց կարծիքով որ դա ճիշտ է, բայց իրականում այդ մտքերով պարակտում են բնության օրենքները։ Իսկ անարդարությունների շատ եք հանդիպում։ Ահագին, նույն սպորտում դա լինում է, մարդկանց տարբերում են պետությունների, մարզիչների, ակումների և փորձում են կամ պահպանել կամ հակառակ լինել ոչ արդար այդ մարզիկների հանդեպ, բայց ես իմ մեր հավաքական մարզիկներին միշտ ասում եմ, որ ոչ մի ժամանակ չտրվեք, որ մրցավարն է, նենց հարել, որ պարտեմ, պարտվել ես, թույլ ես տվել, որ մրցավարը անի կողմնապահություն, հաղթենք նենց, որ ոչ մեկ չկարողանա սպորտային այս ասացվածքը զասուցի տանի, չկարողանա կողմնապահություն անի և դուրս գանք ցանկացած դեպքում հաղթողներ։ Երբ եք առաջին անգամ հանդիպել անարդարության։ Էլի կարող է շատերը ասել, որ տենց չէ, բայց Երևանում էր, երբ որ մրցման ժամանակ հասկացա, որ Արցախի երեխաներին այդ շատ հին ժամանակներից եմ խոսում, 2005-2007 թվականներից, երբ որ հասկացա, որ Արցախի երեխաներին շատ կոպի ձևի կողմնապահություն են անում, ոչ թե կողմնապահություն են անում, այլ փորձում են անում, որ պարտվեն երեխաները, բայց դե էտա, մենք հասանք այն գաղափարին, որ պետք է առաջնորդվենք այդ մտքով, որ մրցավարը, եթե հաղթանակը տվես դիմացինին, ուրեմն իմ պարտությունն է, ուրեմն իմ սխալն է, որ ես չկարողացա լիովին, լիաժերք հաղթահարեմ։ Գիրքել եք ընթերցում։ Սա կարծրատիպ է, որ սպորտսմենները լինում են մի քիչ չկրթված մտքի սուղ միտք ունեցող և աշխարհայացք, քանի որ, չգիտեմ, երևի վառօրինակներ կային, այո, սպորտում դες մարդիկ կային, բայց բավականին լուրջ արդյունքները հասած մարզիկները բոլոր ունեն բարձրագույն կրթություն և ոչ թե ծանոթ բարեկամ խնամի տարբերակով, այլ իրենք իրենց գիտելիքների շնորհիվ են, քանի որ սպորտում դու երբ որ թեկուզ մարզում ես կամ մարզվում ես, պետք է որոշ չափով իմանաս ֆիզիկա, պետք է իմանաս կենսաբանություն, մաթեմատիկա, շատ առարկաններ պետք է ուսումնասիրես, որ ավելի հաղթանակիդ հասնես ոչ թե մկանի բազուկի ուժով, այլ գաղափարի մտքի ուժով,
մտքի առումով, ոնց դու կարաս դիմացին օրինակի հոգեպես ճնշում գործադրես, որ ինքը հոգեբանական արդեն ճնշված լինի միջի մրցաշար, այսինքն ամբողջ այդ քայլերը ձեռնարկես քո հաղթանակի հաղթանակը հասնելու համար։ Սպորտից դուրս ձեզ որտեղ եք տեսնում։ Ճիշտն ասած, չեմ կարողանում կոնկրետ կողմնորոշվել ասել, քանի որ տարբեր տեղի փորձում էի ուսումնասիրել, տարբեր բաներ ուսումնասիրել, կրիպտովալյուտայից սկսած, մինչև, չգիտեմ, տարբեր նույն գծագրությունից ավարտած, փորձում էի ուսումնասիրել, բայց ինձ առանձին դեղ տեսնելուց չեմ տեսնում։ Ես միշտ ասում եմ, որ ես ուրիշ ոլորտում որ լինեմ, լինելու եմ զուգահեռ սպորտին։ Անպայման կապ ունենալու եմ։ Այո։ Երջանիկ եք։ Միանշանակ երջանիկ եմ, երջանիկը զգում եմ և անընդհատ փորձում եմ, որ սա իմ շրջապատս ինչքանով դժվար լինի, այդ դժվարությունները իրանք չվիրագրեմ, որ ամբողջովին վատ է, ամբողջովին բարդ է, փորձում եմ նենցանալ, որ մարդիկ իմ շրջապատը լինի, շրջապատս փոխեմ, սարքեմ իրաց երջանիկը։